A dolçurinha termina esta composta, que nem de 7 mil, não é mais estado a lar. E é Ansalstan, Karkarun, Varuhi, Susana, Shahinyana. Բարև նունե։ Ահ, չգիտեմ, սերինչը որտեղից եւ ինչու է սիրտը իմ հանում հունից։ Ծին ավոն ոն դամո։ Եթե չլինենք ես, Շուշան Պետրոսյանը ու Այդա Սարգսյանը, մեր շոու բիզնեսի վիճակը ինչ էր լինելու։ Վերցնում ենք փլիտը այսպես տուկ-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 տուկ
Ողջույն։ Բարև բոլորին։ Եվ դուք չեք նայել մեր նախորդ հաղորդումների ու չեք տեսել թե ինչ է կատարվում ստեղ, թե մենք ինչ ենք ուտում, ինչ ենք սում մեր դեմքին, ոտքին, աչքին, բիբին, հապա նայեք ում ենք սպասում, ներքևում վիդյոների դիտ։ Որը հրապարակում լողացել է։ Խնդրեմ, գանի Instagram-ն edge-ը, գրեք ու կմիանաք։ Իմոր քուրի աղջիկը դիմել եմ, գոհ եմ, շատ։ Ինչքան փող է աշխատում։ Կապ չունի ինչքան փող է աշխատում, կարևորը ինքը ինձ ամեն շաբաթ sense box-եր է ուղարկում։ Լուրջ։ Այո։ Իրականում դառնա իմոր քուրի աղջիկն էլ։ Ես Մարիամի ճանաչում եմ մամայի։ Գայանեի հետ կպցուն արա տոնալեն։ Լավ, անի, արի բացենք box-ը։ Մենք չենք դավաճանում մեր սկզբունքներին, այս բոքսը մենք խաղարկելու ենք։ Նայեք մեր հաղորդումը մինչև վերջ, որ հասկանաք ինչպես կարող եք շահել այս նվեր բոքսը։ Սկսեցինք։ Գնացինք, բացեմ։ Գրուցի ձե բարաբար։ Դավայ դու են հին հաղորդման պես նա։ Այս անգամ լավի բան արա, շտո գդե կագդայի ձայն։ Շտո գդե կագդայի։ Շտո վ չորնամ յաշիկե։ Ние это не чёрное. Просто у нас коричневый, да? У нас кремовый такой, знаешь, сыр-бур малиновый. Այստեղ տեսնում ենք հանրագիտարան։ Ուրեմն ծերում այս բանը ever sent me this like hovers. I think something like that Delian. Դելավ։ Արի ժամանակ չկործենք։ Ժամանակ չկործենք եւ գնացինք։ Այստեղ տեսնում ենք դեմքի դիմակ։ Ինչ եմ, ես եմ էլի գրում ինչ անել։ Դու գրի։ Բայ եմ գրում։ Դու այո, դու գրիր ֆունկցիաները, ես գրեմ product-ները։ Դնել։ Ուրիշ բան չգրես։ Չհայտ ու մի։ Անցածան համ տարածքալ է արել մարդկար լեզվի տեսչությունից եկել էր YouTube։ Հավաքվեք գնացեք, ստեղ ինչ կուզենք կանենք։ Լավ, ես եմ, ջե հիմա հանում։ Սա ոնց որ մայոնեզ է։ Անցելուլիտ գելա դա, եթե չեմ սխալվում։ Նայեք ստուդիո։ Անտի թելուլիտ գել։ Բայց գորը դաշա է սա ուտում։ Անտի։ Սա գտա։ Սա գտա մեգայի չոքնի։ Չէ, անտի թելուլիտ գեմ։ Գել քսել դեմ Անդի դողեմ Անդի դողեմ Սայի ջազը ծավալ Փաշիս կամ բուրգը ո՞տ է ինձ գտածի Ումեն դեմքի ինձ Երևի պրոբլեմատիկ հատված է դեմքում Ամոչ մարնին կարող է սկսել Մի ուղերին սկսեմ Անի ինչ գրեմ Մեդ որ 4-ը ո՞րն է գրի Անի 4-ը գրի քսել պրոբլեմատիկ հատվածներ մարդկանց քսել պրոբլեմատիկ մարդկանց վրա Հաջորդը ես եմ այստեղ տեսնում ենք ցանապոշի ամբողջ մարմնի համար նախատեսված բայց ես որ օրինակ փոքր էի ու չաղ էի այնքան բանա փոխվել քո կողքը շատ բանա փոխվել Տեսեք, դա գործը ոնց որ ինչ-որ անտիրեկլամա ջերին է։ Այդ փոքրին տոնա գործը։ Ես կարամ Մակդոնալդս դո։ Կարամ Մակդոնալդսի գովազ լինա։ Դա քսել։ Որտեղ ենք քսել դա։ Մարմնի է, չէ՞, թե չեմ սխալվում դա։ Այս մեկը կոնկրետ մարմնի։ Արի քսենք դեմքին։ Արի դեմքին։ Ես համամիտ եմ։ Արագացրեք, երեխեք, 5 րոպեից հավաքում եմ։ Պայուսակ։ Փորկելու համար է։ Ուհու, Անի, էսի բանա։ Եղունգի խնամքի միջոցները։ Ատամակրելու միջոցներ։ Ոչ, եղունգները մշակելու, մաքրելու միջոցներ։ Պարագան է։ Ու մտքով կանցնել, որ Oriflame-ը այս sense product-ներ ունի։ Մենակ Oriflame-ի։ Մշակել եղունգները։
Ես եմ հիմա։ Մենք հիմար չենք։ Այստեղ ունենք ավտոզատ։ Անի 5 միլիոն էլի ջրերը տվել են։ Լսես։ Թե կանչելներ չգիտեմ ինչ էի անել այս հաղորդման ընթացքում։ Իմոտ դես տպավորությունը, որ դու ինչ-որ առանձին գումար ես վերցրել ԵԿ-ից իրենց գովազդելու համար, հիմա ինչ ես էլ որ օգտագործեմ ինձ է գումար կտա։ Շատ վատ ընկեր եմ։ Ավտոզագար։ Ես գիտեմ թե դի որտեղ կսենք այս սպիտակ տեղերում, որտեղ որ երբեմն չի հաջողվում սևանալ գնացին։ Սել ձերքերին։ Սել ձերքերին։ Հանիր հաջորդ պրոդուկտը։ Դուք այն ժառանգությունն եմ գրում։ Ձերքերին մայրիկս եկա։ Երբեմն մեջը դա այնքան լիքն է լինում։ Չգիտես, փոշեցի մտքերս թղթին։ Ինչ է դա։ This is a lipstick, Annie. Oh. You know what's the lipstick? Շրթներք։ Do you speak English? Yes. Okay, sure. let's talk English. No. Because we have audience who maybe don't know English. If you don't know English, we can learn English. Thank you. Շրթներք։ Շրթներք։ Այո։ Ուտել։ Քո դեպքում բոլորն է կարող ենք այդպես ասել։ Քսել շրթներք։ Մարնի յոգուրտ կրեմ։ Մարնի քսուկ, ուտես։ Իսկ թոմա համովա։ Սեր մար։ Մարմնին։ Եվ հաջոսը մեզ մոտ։ Ացելին ու իրա կրեմը կօգտագործենք։ Դու կարող ես օգտագործել նաև ունքերի դեպքում, ես դրաշեմ։ Լավ, ես եմ։ Մենք օգտագործել ունքերի համար։ Ավելի բայական նախադասություն է, հա, Անի ջան։ Սա կարծես թե լոգանքի գել է։ Լոգանքի գել։ Այո։ Օգտագործել լոգարանում։ Գնալ բանյա։ Անի, ես մորուքի լասիոնա, էսի հաստատ քեզ չի գա։ Բայց լավ, քսել։ Քուսով եմ պետք չի գա։ Մեծ հույսեր եմ կապում դրա հետ։ Մորուքի։ Սա դեմքի կտորի դիմակ է։ Կտորային դիմակ է սա։ Դնել դեմքի։ Կտորային դիմակ։ Սա օճառը չէ, օճառը ոնց որ։ Ինտիմ գել։ Ինտիմ wash, ինտիմ gel։ Սա ինձ թվում է կարելի է հանել, թե չէ։ Այդ ընթացքում իրավունք ունենք հրաժարվել։ Հա, ընթացքում իսկ նոք հրաժարվենք։ Մենք ամեն մեկս ունենք մի հնարավորություն հրաժարվելու։ Եվ մնաց մեր վերջինը, այստեղ տեսնում ենք սկրապ լվացվելու տղամարդու համար։ Լվացվել։ Այո։ Լվացվել չէ, էլի քսել մեռած մաշկը հանել։ Ու այստեղ տեսնում ենք մնաց մի պրոդուկտ գոր։ Բայց ես էլ թուղթ չունեմ։ Այդ վաննա բոմբիչկա։ Ինչ ենք անելու մենք սրանով։ Կարող ես քուշակել։ Ես էլ ասեմ, ինչի թուղթ չունենք, ոչ դու, ոչ ես, Անի։ Ով կպարտվի նա վաննայա, դու ես բոմբիչկա ասես քցել ես ու պարկի ջրի մեջ։ Ինչ որ հասարակական տեղ։ Հասարակական, հա, ասենք ֆանտաներում, ոնց որ անցած հաղորդման ժամանակ ես ալամ աշխարհի դիմացը գլուխս լվացի, նույնպես այս հաղորդմանը երևի կպարկեմ։ Տեսնենք։ Լավ, ոնց ասացիս։ Գնացինք, դավայ։ Կորիտում է, արդեն կարող ենք սկսել, այստեղ իմ ու քո անուններն են գրած։ Կոր։ Լուրջ։ Այո։ Լավ։ Մենք նույնիսկ եթե ուզում ես կարող ենք փոխել տեղերով, որ դու հանկարծ չմտածես։ Փոխ են կան ջան։ Որիս ինչ ու մի բան։ Փոխ են, ես չգիտեմ։ Տելեֆոն դասելս դաները։ Քսել շուրթերին։ Եղունգները մշակելու ապրանքներ։ Սխալ ֆետիշ է ինչ։ Քսի շուրթերի տղա։ Ինչ եմ հատկերացնում։ Դու բոլորդ անհատական ես։ Լավ, գույն է լավն է։ Իսիչո։ Գույն է գույնը։ Լավն է, մատվ է։ Մատվ է։ Գլոս չկա այդեղ։ Ես հիմա ես է գլոսը։ Եվ ոնց է գույնը։ Ես են դարա։ Ես արեցի անջան, ինչ է վե։ Դե բարդվան չկար, բայց լավ։ Ե, շատ դժվար է։ Երկաթը քաշում է։ Մանյակ։ Թանկաժեքը մանյակը։ Կամ քսել քթին, կամ օգտագործել լոգարանում։ Ինչ տարբեր բաներ։ Լոգանքի գել։ Լոգանքի գելը օգտագործել լոգարանում։ Ինձ մի միավոր, որովհետև ճիշտ բան է անգելից։ Ճիշտ ֆունկցիա, ճիշտ պրոդուկտ։ Ինչ պետք անեմ։ Մարնից եմ քսել։ Չէ,
Ես ընդեղ գրել եմ կամ լոգանում, կամ կսել քթին. Ես քթին կսեմ. Դու կարող ես կսել քթիդ եւ ունենալ 1 միավոր. Չէ, անձան։ Բայց ինչի համար դա։ Հիացի է։ Հոճելի հոտ ունենք։ Անձեռոցիկ կտաս։ Մի րոպե, ան եկա հեսա։ Եկա ան հեսա։ Եկամ պես-պես։ Եկամ պես-պես, սպիտակ ուտած։ Հիմա ես եմ։ Գնացին քանի կտորային դիմակ։ Կտորային դիմակ։ Եվ ուտել, կսել քթին։ Կսել դեմքին։ Դա ասինքն դնել դեմքին։ Հա, դա միավոր է, մեկ է։ Բայց իրականում ես գրել եմ դնել դեմքին կտորային դիմակը, կսել։ Լավ։ Դե իրականում նույնն է լինում, անջա։ Լավ, լավ, հաշիվ։ Փակես վերանդ, մերսի շատ։ Մեկ հաշիվում։ Ես այսպես հարմարվում, դուք տեղադրեք, հա, տեղադրումը անվճար է արդյոք։ Ահա։ Նաև ասեմ, որ մենք անում ենք դաջվածքի հեռացում։ Hell no! Մենք կհանենք այս պրոշից վրայից բշկության։ Պրիտարյաննի վկուսա։ Կարոժը, թողում եմ արմիրակ։ Որ բարդեք ջնջել ձեր կյանքից։ Կարոժ։ Նա բայց հաճելի է, ինչ խոսք։ Մենք միանակ 15 րոպեից։ Բայց ասա որ հանգստացնող է։ Չէ, բայց շատ թարմ է։ Ու դառն էլ չի, որ մի քիչ գնաց ենք։ Կորը ամեն ինչը համայն է, էլի հատկանում։ Համայն։ Համայն ռեցեպտորներն են շատ լավ։ Դա, բայց կլիսա սենց մնա անի։ Թող սենց մնամ։ Քաշիր։ Գոր։ Մի տեսակ ես հաղորդում եմ սրտով։ Սենց ես հաղորդում քո համար արած եմ։ Մշակել եղունգները։ Ինտինգել։ Ինչ չէ որ դիապե, բայց ես դիմակը կարելի անել, դու արդեն ուտում եմ էլի։ Բսկուտյան, կարամ անեմ։ Իրականում ցանկալի է որ մնա, լավ։ Այսպես լավ է, ողջույն անի։ Բայց դու ցենտի սերվերը ցանկանում դու դիր էլի։ Ինտենգելը։ Չգիտեմ ինչա կատարվելու քո եղունգների հետ։ Ես էլ չգիտեմ։ Անջա, ես պատտածել, ինքը ասում եմ բանա, գլոստիքսելա։ Քիփ-քիփ պահեմ էլի, ոնց որ ինտիմ գելը։ Մայ ռուկի վիգլիդի տակ, շտոբը տվայա ժիզնի վիգլիդիլա ոտ տանք։ Մայ ես եմ։ Ես մայց միավոր վաստակել եմ, անի, մեկ-մեկ ենք։ Ոց ես միավոր, հա, մեկ-մեկ ենք։ Մեկ-մեկ, հա, բայց սրամար միավոր չես, գոր։ Կներեք կարելի, անին է խալա։ Անին այսօր հիվանդ է, մեռած մաշկը հանել, տեսնենք ինչով, ոտելիով էլի տանել։ Բանով էլ պամադայով խոսում։ Անդիցելյուլիտային գել։ Մեռած մաշկը հանել։ Մեռած մաշկը հանել, դա հիմնականում մեռած մաշկը լինում է։ Որտեղ է կոմոդ մեռած մաշկը։ Ասա էլ։ Էլի անջանատ են հեղաց մատ, անջանատ Զրա եք տանել, հան, կսում եք դեմքի սում այա, է, սկի ոչ է իմանայք։ Դա, իմ մերած մաշկ ես չում եմ անում։ Արի դեմքիտ կսենք։ Չէ, էլ հաճա, միակ տեղն է, որ ցելուլիտ չկա դեմքիս։ Արի վզիտ հատված ընկսենք։ Ակաշ դերից։ Արի ես բոխախի չէ։ Լավ, արի բայց բոխախը այս դու։ Ուզես դու քո ձեռքով քսի։ Քե դու քսեք, հա, բշկույտի ունի։ Բայց ինչ կոմա, ոչ գերձերը։ Գերձերը ջարդիր։ Չի գալիս, գալիս է։ Հաջա դրա համար էսի սենց են անում, մի հատ։ Չես գնացել ուզի եմ որ։ Ուզի։ Սիրտը ինչ կուզի է։ Չի գալիս։ Իսկ կարո՞ղ է պետք է բացենք անի։ Բայ։ Հե, դավայ, չինք։ Սկողո բդես է բաց։ Ույ։ Բայց ես զոբի անալիզի բացել եմ։ Զոբի եմ ա։ Ենա շարժվում ա։ Մսի սյան տղայատ է աղծիկ։ Վերջ։ Վերջ։ Նենցի հարե, վրաս վրե տերեված եմ։ Հիմա դու ես։ Խնդրում եմ, էլի ամեն ինչ, ես էլ չեմ ուզում։
Пуха там ля брыть. Да си, он стой люк целек. А, не! Բայց գասել ես քեզ եմ քաշում դու ինձ։ Ուրեմն, քսել դեմքին։ Մորուքի լոսյո։ Քսել դեմքին մորուքին, մորուքի լոսյո։ Ես եւս մի միավոր ստացա։ Մերսի անջան, կարաս մնաս մենակ կտել խաղաց։ Ոյ, էտա ուրա։ Ահա։ Վայ ան չէ կներ ես խափեցի։ Քսում եմ դեմքիս, հա։ Ուղղակի ջուր է ինձ մաղց։ Քսի մորուքի, Դանի, այստեղ, այստեղ քշի։ Քշերից քսում։ Այստեղ քշում։ Այստեղ ամպայան։ Ես այդ հատ, այսպիսի մերսող շարժումներ ենք անում։ Աչեց։ Սյո, արամ ազդ, դու տղա ես արդեն։ Աղպես։ Արամ Dai, tempo primo! Sunt în timp ce nu-ți pot mă Ani, vezi două să... Super sila egalist. Ani, cărkin Ani. Leval intim. Ani, zici ce-ți gre? Aftă zagar. Aftă zagar. Ies hărăjar vumem, e mi-a vărut când nume gorin, hași vă dar nume iercu iercu. Egal, Ani, John, ne-ți ce vor. Silvana Antera. Ișca mes? Ișca. Gata tu Marta Spanes. Ксел проблематик тегерум. Цана поши. Цана поши ксел проблематик. Դեմ քսա հիմա проблематик, որովհետև զզվացրեցին շատրվանները. Որտեղ ես քսելու? Ձերքից քսի. Ոչ, դեմքից քսեմ անի. Դեմքից, ամբողջ դեմքից. Են մատերի բան ուրա։ Ազը ջան, ինչ կան էր այդ բանում։ Մեկ, երկուս, երեք, չորս, թե հաշվեք, հինք, վետ, ձը մեր պապի։ Մեկ քիչ է գալիս։ Ընկերով իմ ահն է հարսանի կանի։ Արա, ամբողջ դեմ, ես կանեմ ամբողջ դեմքի։ Հա, դու արա անձը։ Լավ, արգա, մերիկա։ Անի, դու մոշտ է սմիշնո։ Էտը գիպեր միգը սմիշնո։ Էտը գիպեր միգը։ Հիմա ես եմ հանում անուն։ Հիմա անջան, նա ընդհանուր արմամբ, դու գիտես Գոր։ Դու գիտես, որ իմ անունը գոր չի, ես իրականում խապում էի։ Կսել մարմնին, խնդրում եմ պոմոդան լինի։ Տղամարդու սկրաբ։ Որտեղ ես կսում։ Այդեղ, Դարա շրեկի հորողբոր տղեն, նա է գույնը։ Բայց հող մնաս են գիչ պրապի տվծա լինի, Անի ջան, սկրաբա էլի, չէ? Միան նշանակ։ Դու տես կալ չէ? Չիշտ եմ ասում։ Իստումա արդեն մենակ Անիներ են մնացել, գիտես? Մանյակ։ Դնել դեմքին։ Շրտնել։ Դնել դեմքին։ Դնել դեմքին։ Կոս մեկ տասնիկ ռոպը։ Անդյա մի ռոպը էլ, բայց իրականում ես կարծում եմ, որ այն կարելի է օգտագործել շուրթերի համար։ Հա։ Ես ինձ, դու պրինցիպք են աղպեր, ես բան, հա, կլմի։ Հա, մերսի անդյա, դուք ենց պուշապ եք ուզում, թե։ Ուզում եմ ամենօրյա դիմարդորում։ Մեծ ծնցարը։ Մենք արի քանտ են, արի մենք այդ մոտ ենք իշտ կնձում ենք, արի մենք մոտ ենք ձերս պոքվեց։ Նայի անջան, իրան տարիս պրիտալիններից մենք ենք անում, սենց։ Հիտակկի պրիսկուս, պրիսկուս ունի։ Շատ կատում։ Անջան, նենց բնական է, չէ՞։ Գացում որ գիծ անցել եմ։ Չերևում, չէ՞։ Հաշվել եմ բնականից գիծ անցնեմ։ Բաքշ։
Спасибо. Ани. Ацели. Դնել դեմքին կամ քսել. Ацели. Դնեմ դեմքիս. Ուր ацели. Բայց ունիք մի հատված վերցնեք, Ани. Լավ, արիչ մի րոպե, ацե պետք է ուղղակի դնեմ դեմքիս, թե օգտագործեմ դեմքիս վրա։ Բառացի բայա գրված է, չէ՞ Ани։ Դնեմ դեմքին։ Իսկ սուկը պետք է քսեմ։ Քսուկն էլ պետք է քսեմ իր հետ։ Ինձ ծիրուն է բամադան։ Ոսը կապիտի տարունց եմ ասիր ես։ Համբայտ ենք մի առան, սիրուն էր։ Լիզնիցը խակած մուրի պլեշ։ Ես պետք է քսուկը քսեմ ու դա դնեմ դեմքիս, թե ոնց։ Ани, бац, я петка граца днел темкис, это вот петка днел темкис. Чи, чи, на, эс зерлин, зинц мат кна эс? Чи, эс, эс патрас. Чи, ум хит айс верчу. Лав, ари, ари миропе. Эс ми хат цуцадрем, хето нор канцнен. На, эс ма хакараке. Айс эс верчис ме тете. Чи, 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 чи. Тату кан эс, лав хето. Лав, ари сенц аненг, эс патрастем хражарвел эт мимиаворит у айн поханцел кес. Лурч. Լավ, անջան, ոնց կուզես։ Այսպես ինքը այդ ավելի թանգեր, քան էս խաղը, հոգնեմ, գիտես։ Բաներ կան, որ հոգնեմ, գիտես, այս լուրջ էս ամեն ինչ դու։ Անի։ Լավ չի, չէ։ Ինչ։ Մարմնիկ սուկ, ի՞նչ հայրեն չես անցել դպրոցում։ Օգտագործել ոդկերի համար։ Ոդկերի համար ի՞նչ։ Մարմնիկ սուկը սա է։ Սա ինձ միավոր չի բերում։ Բերում ես, դու արդեն ունեցար դրա համար մեկ միավոր։ Հիմա սա ինձ միավոր չբերեց։ Ոչ։ Մարմնիկ սուկը օգտագործել ոդկերին, դա ճիշտ է։ Ոչ, ոդկերը մարմին չէ։ Բա ի՞նչ է։ Երեխաներ են։ Այսինքն միավոր։ Չէ, անջան, չէ, միավոր չի։ Հա, միավոր է, ոնց միավոր չի։ Ահա, հիմա դարձավ 3-3։ Եկեք ամփոփենք խաղը, խաղը վերջացավ, ոչ ոքի, ոչ ոքի, ոչ ոքի, ոչ ոքի։ Ինչպես կարող եք նվեր ստանալ այս բոքսը։ Ուրեմն, մեկնաբանություններում Oriflame-ի համար գնում եք այլ ընտրանքային, այսպես ասած, կարքախոս, և մենք կընտրենք ամենակրեատիվին, և նրանք կփոխանցենք այս բոքսը։ Ու հաղթողը կգա մեր հետ մեր տաղավար ու կստանա բոքսը։ Դադա։ Պայմանները շատ պարզ են։ Կոմենտներում եղեք ակտիվ, subscribe ենք լինում YouTube-յան ալիքին մեր Grass Box-ին, զանգակը դնում ենք, որպեսզի բաց չթողնեք մեր հաղորդումները ու մեր հետ լինեք, մեր Instagram manager-ում էլ ակտիվ եղեք ու հետևեք մեզ։ Բայց այսինքն հավես ենք այդ բանը ժուրջ եմ ասում, դիմակները անկեղծ մասը լեսենց արա։ Դեմը թափքե դեմ քսան։ Հա։ Ձեր բոմը։